Այս նոր տարում շահիր 5 բնակարան եւ 500 iPhone։ Օրը 1 անգամ պատիրանիվն անվճար։ Պարոն Մելքումյան, պարզվեց, որ պարոն Ծառուկյանը հանրահավաքից մոտ կես ժամ առաջ ազգային անվտանգության ծառայություն հարցակնության հրավիրվեց։ Նախ արդյոք սա ճնշում եք համարում եւ ինչպես է գնահատում առհասարակ այս կապակցությամբ տեղ ունեցող գործը։ Դա իհարկե արդեն սովորություն է դարձել ամեն հանրահավաքից առաջ կանչել։ Կարծում եմ դա մանր պրյոմ է, մանրախնդիր պրյոմ է, այսինքն դրանով չեն կարող որևէ պրոցեսի վրա որևէ ազդեցություն ունենալ։ Այնպես որ շատ կարճ, շատ քիչ ժամանակ մնաց, որպեսզի հանգուցալուծվի եւ վարչապետի աթոռը զբաղեցնողը լքի այդ աթոռը եւ մեր պետությունը կորուստներ չունենա, ոնց որ հենց այսօր ունենում է, որ սահմանները սահմանազատվեն առանց Հայաստանի ներկայացուցիչների։ Սա աբսուրդ է, այնա Սյունիքի գյուղերը եւ համայնքների պահանջը, դուք գիտեք, որ համատարած պահանջում են հրաժարական։ Դուք նշում եք, որ քիչ ժամանակ մնաց, սակայն վարչապետը այսօր էլ իր ուղիղ եթերի ժամանակ նշել է, որ դեռ բեր կա, որ ինքը պետք է կրի, պետք է շահունակի պաշտոնավարելը։ Դա իր գործն է, ինքը այդպես է մտածում, բայց ես կարծում եմ ցանկացած ողջամիտ մարդ չի կարող այդ դավաճանության խարանը, այդ բեռը իր ուսին շարունակի այդ աթոռը զբաղեցնել։ Կարծում եմ իրեն հումանիտար միջանց կտրամադրվի, որ ինքը հեռանա։ Վարչապետի փոփոխության հարցը պետք է տեղի ունենա խորհրդարանում, տեղի եկեք, իսկ մեծամասնությունը իմ քայլը խմբակցությունն է։ Ձեր գործընկերների հետ զրուցել եք, արդյոք պատրաստ են այդ օրհասական պահին, երբ նման որոշում կայացվի, դեմ գնալ ընդհանուր խմբակցության դիրքորոշմանը եւ անհատները թեկուս որոշեն վարչապետին հերացնել, փոխարենը այլ մարդու նշանակի։ Կարծում եմ, որ կլինի դա падգամավոր, ոչ падգամավոր, բայց հատկապես падգամավորները, որոնցից ամեն մեկը ունեն 132-րդ իշխանություն ձևավորելու լծակ, 132-ից ամեն մեկը կրկնում եմ, կարող է երկիրը փրկի այս վիճակից, ասենք ամեն մի падգամավորի ձայնը շատ կարևոր եմ համարում, նրանք կգիտակցեն, կարծում եմ, համոզված եմ, որ այդ մեկը 132-ից հայրենիքը փրկելու է, շատ կարճ ժամանակ հետո իրենց հոգում իրանք արդեն գիտակցել են։ Մնում է, որ այդ քայլը ուղղակի վեր կանգնեն իրենց նեղ հուսակցական շահից եւ մտածեն ազգային պետական շահի մասին։ Դա անպայման կլինի։ Դուք հայտարարեցիք, որ ձեր վարչապետի թեկնածուն դստայության Վազգեն Մանուկյանն է։ Նախ կխնդրեմ, ձեր պատճառաբանությունը ինչու ընտրվեց հենց Վազգեն Մանուկյանը։ Դրա մասին ես արդեն ասել եմ, նաեւ ասվել է, որ պետք է լիներ մի կոնսենսուսային ֆիգուրա, որը ընդունելի է բոլոր ուժերի կողմից եւ հանրության կողմից, ունի վաստակ երկար տարիների, ունի փորձառություն եւ անցած ճանապարհը, եթե հիշում եք, 96 թվականի սեպտեմբերին նա հաղթել էր։ Ուղղակի պայմաններ չկա, որ ինքը ստանձնի նախագահի լիազորությունները, այլապես արյունահեղություններ լինելու։ Հիմա կարծում եմ, մենք պետք է թույլ չտանք այդ արյունահեղությունը, ինքը կձևավորի անցումային կառավարություն, կկայունացնի վիճակը եւ ինքը չի հավակնելու հետագայում քաղաքական որևէ պաշտոնի։ Այսինքն սա այն խնդիրներն են, որոնք դրվում են ժամանակավոր կառավարության ղեկավարի արչեր։ Հստակ եմ ասում, որ այստեղ կարևորը այն է, որ մենք վիճակը հաղթահարենք, որտեղ ամեն մի օրը տանում է այս ղեկավարի արկայության պայմաններում նրան, որ այլ պետություններ եւ մեր հարևանները եւ միջազգային կառույցներ ուղղակի լուրջ չեն վերաբերվում, պետք է փոխվի անպայման։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս դժվարին ժամանակահատվածում վարչապետի աթոռը այդքան էլ ցանկալի չի լինի, արդյոք հեշտ էր Մանուկյանին գուցե համոզել, որ պիզի զբաղեցնի այս պաշտոնը, թե ինքը անձամբ ցանկություն ուներ։ Դու կարծում ես հնարավորություն կունենաք ինքներդ այդ հարցը ուղղել իրեն։ Ես կարծում եմ շատ դժվարին բեր է ստանձնելու, շատ դժվարին, բայց կարծում եմ արժանապատիվ լուծումներ անպայման կլինեն։ Դրա համար, երբ որ իսկ քաղաքական ուժերը հանրությունը համախմբվելու է, կարելի է հաղթահարել այդ դժվարագույն արգելքները։ Խորհրդարանի ձեր գործընկերներից լուսավոր Հայաստանը նույնպես հայտարարությամբ հանդես եկավ, ասացին, որ իրենց վարչապետի թեկնածուն մեկն է, այլ թեկնածու չի կարող լինել, խոսքը Էդմոն Մարուկյանի մասին է։ Իրենց այս հայտարարությունը ինչպես է գնահատում, նաև հաշվի առնելով այն, որ իրենք փողոցային պայքարի դեռևս համենայն դեպս դուրս չեն գալու։ Նորից այդ հարցերը պետք է ուղեք իրենց, ես հարգում եմ ցանկացած քաղաքական ուժի, հատկապես մեր գործընկեր խորհրդարանական ուժի կարծիքը, մտոչումները։ Առաջի փուլի հարցը հրաժարականի ապահովումն է։ Հենց որ դա լինի, երկրորդ փուլում արդեն կգնան բանակցություններ ամենայն հավանականությամբ եւ լուծումներ կլինեն անպայման։